Ռոբերտ Քոչարյանը օրերս հարցազրույց է տվել եւ նշել, որ մասնակցելու է արտահերթ ընտրություններին եւ կրելու է։ Մարտի 1-ի զոհերի հարազատները վստահ են, որ Քոչարյանն ընտրվելու որևէ հնարավորություն չունի։ Քոչարյանի ակտիվացման մեղավորը ըստ ծնողների իշխանությունն է, որ մինչև հիմա նա ազատության մեջ է։ Առաջին հրատվականի հետ զրույցում մարտի 1-ին զոհված Գորգ Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը նշեց, որ Քոչարյանի արած հայտարարությունները ուշադիր լսել է։ Նրան նման խոսելու համար տեսնում եմ իշխանության մեղքի բաժինը, մասնավորապես Աննա Դանիպեկյանի հետ կապված։ Ինչու է նա ազատության մեջ, թեև քրեական գործ կա։ 2 տարի է, ինչ մենք մասնակցում ենք դատական նիստերին, բայց տեսնում ենք միայն ու միայն միջնորդություններ։ Եվ բարձրագույն դատական խորհուրդը, եւ վճռաբեկ դատարանը, եւ ԱԺ-ն, եւ իշխանությունը հետեւություններ պետք է անեն, եւ նոր օրենքներ մշակեն, որպեսզի այդքան երկար միջնորդություններ տեղի չունենան։ 2 տարի է մենք գնում գալիս ենք, որ Ալումյանի դասախոսությունները լսենք։ Պետք է նոր օրենք մշակեն, որ այդքան հնարավորություն չլինի միջնորդություններ ներկայացնելու։ Արդեն 3 անգամ միջնորդություն են ներկայացրել դատախազներին ինքնաբացառ հայտնելու համար։ Միջնորդություններ են ներկայացրել, որ իրավահաջորդների ներկայացուցիչները չմասնակցեն դատական նիստերին։ Դատավորին ներկայացնում են, որ իրենք գնում են արձակուրդ։ Եթե ամեն մեկը գնա արձակուրդ, պատկերացրեք, թե ինչ կլինի, վրդովված նշեց Քլոյանը։ Իսկ ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը արտահերթ ընտրություններին, ապա Քլոյանը վստահ է, որ նա 0.1% ձայն էլ չի հավաքի։ Ոչ ոք չի մոռացել նա ով է։ Նրան լավ ենք ճանաչում։ Հոկտեմբերի 27-ով եկավ, մարտի 1-ով գնաց։ Նա պարզապես ժողովրդի նյարդերի հետ է խաղում, թե մասնակցելու եմ եւ հաղթելու եմ։ 3 ամիս ձեր աջակիցները փողոցներում վնգստում են եւ չունեն աջակիցներ։ Ընդամենը 1000 մարդ էլ չեն կարողանում հավաքել։ Ինչով հաղթեն։ Իսկ որ իշխանություններին դավաճան եւ այլ բաներ են ասում, դա խոսում է իշխանությունների թուլության մասին։ Ինչու նա պետք է այդքան ակտիվանա, այդքան երկար խոսի, եթե նա դավաճան է։ Խախտել է սահմանադրական կարգը։ Հոկտեմբերի 27, մարտի 1։ Իր ընկերոջը, որի հետ միասին սովորել էին, մի հատ ռոբ ասելու համար թիկնապահները վերացրին։ Նա ինչ իրավունք ունի խոսելու, հավելեց նա։ Մարտի 1-ին զոհված Հովանես Հովանիսյանի կինը Լիլիա Մինասյանն էլ մեզ հետ զրուցում նշեց, նոր մարդասպանություններով է ուզում գալ։ Նավաղուց պետք է ազատազրկված լիներ, շատ են ուշացրել։ Իրեն ընդհանրապես պետք է բաց թողած չլինեին, որ այսօր նման խառնաշփոթ չաներ, այսօրվա նոր զոհերին էլ չպղծեր։ Ոչ մի դեպքում թող չմեղադրի այսօրվա իշխանություններին, որովհետև սա այսօրվա արած գործը չի։ 20 տարի քանդած երկիրը ոչ մի ղեկավար չէր կարող թեկուս 5 տարում ոտքի կանգնեցնել։ Թող իրեն այդ մասին մտածեն։ Այ երբ ինքը հետ կբերեր ու ամբողջ բանակը կզիներ, այ այդ ժամանակ թող մտածեր, որ օգուտ է տվել, ոչ թե վնաս։ Մենք կներենք, եթե ինքն օգուտ տար այդ երեխեքին, ոչ թե վնաս։ Եթե հարությունը նորմալ դատի, ինքը չպետք է շանս ունենա։ Անգամ ընտրություններին չպտի մասնակցի, հավելեց Լիլիա Մինասյանը։ Մարտի 1-ին զոհված Տիգրան Ֆարմանյանի հայրը Վաչագան Ֆարմանյանն էլ առաջին հրատվականի հետ զրույցում նշեց, որ Քոչարյանը նախ թող իր արածների մասին մտածի, նոր դրանից հետո տեխնատություն դնի ու դեռ ասի, որ ես պետք է անցնեմ։ Այդքան իր ուժերի վրա վստահ է, կամ ով թույլ կտա։ Ինքը ոչ մի շանս չունի, մարդիկ շատ վատ կարձագանք են։ Ինքը թող մտածի, երևի նորից 1998 թվականի պատմություն են ուզում շարունակություն տալ։ 1998-ին էլ այդպես սկսվեց, նորից սկսեցին խոսել Ղարաբաղից, ասեց ես պետք է լինեմ, ղարաբաղցիները պետք է լինեն։ Դե հիմա բոլորն էլ կարող են ասել, որ թեկնածություն եմ ուզում դնեմ, բայց թող ինքը նախ իր անցյալը դնի կշերքի վրա, հետո նոր այդպիսի արտահայտություններ անի։ Սա ոչ 1998 թվականն է, ոչ 2003 թվականը, ոչ էլ 2008 և 2013 թվականները։ Հիմա բոլորն էլ ամեն ինչ հասկանում են, մենք բոլորս միահամուռ կլինենք և թույլ չենք տա։ Իսկ թե ոնց կորոշի իշխանությունը, այդ դա արդեն մի քիչ մտածելու տեղիք է տալիս բոլորին։ Այսօր, որ դրանք գլուխ են բարձրացել, դա հենց բռնել բաց թողելու հետևանք է։ Մեզ համար էլ է տհաճ, որ արդեն 13 տարի է մենք սպասում ենք արդարության, հավելեց Ֆարմանյանը։ Ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ մի տեսահոլովակ, որը շատ կարճ է, կարճ եմ միացնելու, ընդամենը որպեսի սկսենք խոսքը։ Այսօր Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն հայտարարություն տարածեց, որ Արցախի Հանրապետության պաշտպանական բանակի
Ջալալ Հարությունյանի դեմ կազմակերպված մեղադրանքով հարուցվել է քրեական գործ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ Արցախյան կրվի ամենավճռորոշ պահին պաշտպանության բանակի հրամանատարի մեքենայի հետ տեղի ունեցածը հակառակորդի գործողությունների հետևանք չի եղել, այլ կազմակերպվել է յուրայինների կողմից, նրան ճանապարհից հեռացնելու և մարտի ընթացքը այլ հունով տանելու նպատակով։ Այս ամենի կազմակերպիչներից է նշվում Արցախի Հանրապետության անվտանգության քարտուղար Վիտալի Բալասանյանի անունը։ Սակայն ինչպես տեղյակ եք, հասարակությունը ճանաչում է Վիտալի Բալասանյանին որպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մտերիմ։ Նա չէր կարող ինքնուրույն այդ որոշումը կայացնել։ Որոշման հիմնական ընդունողը եղել է Ռոբերտ Քոչարյանը։ Ահաբասիկ սիրելի ժողովուրդ, ձեր ուշադրությանը հանձնեցի այսօրվա պաշտոնական լուրը, որը կուզեի մեկնաբանել և անդրադառնալով մեր երկու այս երեք օրը, որ խոսում ենք, մասնավորապես Երաբլուրում տեղի ունեցած սարսափելի իրողությունը, իրականում սա ոչ մենակ անհոգևոր մարդկանց դրսևորումն էր, որ դրանք արեցին, հա, այդ ներվային այս կացությունը ստեղծելով այնտեղ, այս լրագրողներին նույնիսկ ոչ թե խուսափելու պատասխաններից, այլ հիմարի տեղ իրենց դնելով լրագրողներին անշուշտ, բայց դրանք հիմարի դերում գտնվեցին, երբ որ նրանք ստախոսություններով սկսեցին և ստախոսություններով վերջացրեցին իրենց ամբողջ այդ թատրոնը, որ սարքել էին այնտեղ։ Մասնավորապես ես ինչի այսօր ի ցույց դնում եմ ձեզ պաշտոնական տվյալներ, այսինքն այսօրվա օրվա հրամայական այն է, սիրելի ժողովուրդ, ըմբոստանալու, կանգնելու ոտքի, որովհետև մեր հայրենիքը եւս մեկ ապացույց, որ 20 տարի բռնաբարել են հանցագործները, ազգի դավաճանները, ներքին թուրքերը, մարդասպանները, մարդակերները։ Դուք բոլորդ լավ եք հիշում, հա, որ գովազդում էր այն Պորնիկ բջացին այս Անջելան, հա, Թովմասյանը, Վիտալի Բալասանյանի մասին միշտ գեղեցիկ խոսքեր էր ասում, Ռոբերտ Քոչարյանի ինչքան սրիկա, ինչքան տականք, ինչքան այլանդակություն կա մեր նորագույն ազգային պատմության մեջ, ուրեմն այս բոլոր մարդկանց հրեշներին, ավելի ճիշտ, մեծացրել է, դարձել է Սուրբ։ Մենք տեսնում ենք Ջալալ Հարությունյանի խոստովանությունը այս հարցի մասին, և որը բացահայտում է հենց իրական պատկերը, իրական դեմք այս ստահակների, որոնք ընդունակ են ամեն ինչի հանուն իշխանության, հանուն իրենց փողի, հանուն իրենց բարեկեցության։ Եվ այս ամենի մեջ անշուշտ խառնված է և պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, իր օրհնությամբ է եղել, իսկ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը առանց Գարեգին Բեյի, որ դուք հասկանաք, ոչինչ չի անում։ Այսինքն, մի հանցագործ շղթայի հետ մենք այսօր գործ ունենք, որոնք դավաճաններ են, որոնք պետական հանցագործներ են, որոնք եկեղեցին օգտագործել են, ծառայել են եկեղեցին, մաֆիայի այս կարկառու ներկայացուցիչներին հովանավորելով, իրենց բոլոր արածները ուրեմն սրբագրելով, և եթե լսեցիք Գարեգին Ստահակի ելույթը Երաբլուրում, նա ասում էր, երբեք մեր երկրի մեջ նման բաներ տեղի չեն ունեցած, այսինքն ինքը արդարացրել է 20 տարիների մեջ բոլոր կատարածները, ուրեմն իրենց համար, այս ստահակների համար պարզ է, որ նրանք աշխարհիկ մարդիկ են, մեղքերի մեջ են և սխալ ճանապարհի վրա են, հա, որտեղ նրանք առաջնորդվում են ստով, կեղծիկով, հա, ինչպես որ Գարեգին առաջինն է ասում, այս ոչ մի տեղ չտանող ճանապար է, այդ մարդիկ, ովքեր որ իրենց կյանքում մենակ առաջնորդում են այսպիսի մոտեցումներ ունեն, հա, իրենց համար կարևորը ստախոսությունն է, կեղծիկն է, վերագրումներն են, ապա տեղեկատվական այս համակարգ աշխատացնելով մարդկանց մեջ մոլորության մեջ գցելու համար և այլն։ Սակայն այս բոլորը օրտնվում է, սրբագործում է ստահակ Գարեգին Բե սադարնայապաշտ ամենայն հայոց տականքի կողմից,
Այ ողբերգությունը հենց այստեղից է սկսվում։ Ես կուզեմ ձեր ուշադրությունը այս հարցի վրա սևեռել, որպեսզի դուք բոլորդ գիտակցեք, որ մեր երկիրը այսօր շատ վտանգներ ունի եւ վտանգված է մեր երկիրը առաջին հերթին դրա համար, որ եկեղեցին այս անփարունակ վիճակի մեջ գցեց Գարեգին Բ. Սադանայապաշ սուրբոգու դեմ հայհոյողը եւ այս պետության մեջ 20 տարի գործել են ավազակներ, մարտակերներ, մարտասպաններ, ազգի դավաճաններ, այսինքն ինչի՞ց ենք մենք դժգոհում ադրբեջանցիներից, թուրքերից, ինչի վրա ենք մենք դժգոհում։ Մենք նայեցեք ինչ ունենք ներսը, ինչ ունենք Հայաստանի մեջ։ Հայաստանում թուրքերն են, ադրբեջանցիներն են, որոնք հայկական ազնագրեր ունեն, հայկական ազգանուններ ունեն, հայերեն են խոսում, կիսատ պրատ, ասենք Ռոբերտ Քոչարյանի պարագան, բայց հայերեն են խոսում, չէ՞, ադրբեջաներեն չեն խոսում։ Բայց այս մարդկանց գործը ավելի այլանդակ է, ավելի սոսկալի է, քան ադրբեջանցիների կամ թուրքերի, որտեւ նրանք մեր ազգի հակառակորդներն են ճշնամի չանվանելու, ասենք, համար։ Եվ նույնիսկ որ վաղը մյուսօրը մեր պետությունը կաշխատի ինչ-որ բան գտնել, հա, հնարք գտնել հարաբերությունները շտկելու, դիվանագիտական հարաբերություններ վերականգնելու եւ այլն, նորից հակառակորդ են լինելու մեզ։ Սա այդպես է, պատմական օրեն եկել է, գնացել է եւ այդպես պիտի շարունակվի։ Երբեք այդպես բարեկամություն չի լինի, անկեղծ, հա, սեր, համերաշխություն չինի, այդ ցանկացած ողջախոհ մարդը դա հասկանում է։ Բայց մենք ունենք ներսում այն թշնամին, որը տակից է քանդել, ռումբը դրել են իրենք Արցախի մեջ, հենց Արցախի տակ դրել են, իրանք են կործանել, իրանք են այսօրվա ահավոր այս ողբերգության համար, այս կացության համար պատասխանատուներն են։ Ես լսեցի ազգային ժողովի մեջ նստած են, մեղադրանքներ են հնչեցնում, այսինքն հարցաքննություն է գնում, կարծես թե դատարան է, Նիկոլ Փաշինյանը երկրի վարչապետ չի, այլ մեղադրյալ է, այդպես է դիտվում։ Ես զարմանում եմ թե իր համբերության, թե իր համեստության վրա, որովհետև նա հանգիստ պատասխանում է հարցերին, այն հարցերը, ոնց որ թե դատավորը մենակ իրավունք ունի դատարանում տալու։ Ռոբերտ Քոչարյան մարդասպան հանցագործին, այդ սադանային ստահակին, դատավորը չի համարձակվում այդ ձեր հարցեր տալ եւ իրեն դնել այդ կացության մեջ, ինչ որ ազգային ժողովի մեջ, ուրեմն ամբիոնից վարչապետը ոչ թե պատասխանում է իբրև երկրի ղեկավարը, այլ իբրև մեղադրյալ։ Իսկ իրանք այդ պատգամավոր կոչեցյալները, հա, այդ ստահակների դրածունները, որ ազգային ժողովի մեջ իբրև թե ընդդիմություն են կոչվում, բայց դրանք գործակալ են ում ռոբասերժական բանդիտական ռեժիմի, այսինքն լուսավոր Հայաստան լինի կամ բարգավաճ լինի, նրանք երկուսն էլ ներկայացնում են շահերը այս երկու գորշ կարդինալների, ռոբիկի եւ սերժիկի։